Բարև ձեզ, այս հոլովակում ձեզ կներկայացնենք HCRF Tour 7 համակարգի հիմնական ինտերֆեյսային փոփոխությունները։ HCRF Tour 7 համակարգի ինտերֆեյսը դարձել է ավելի հարմար և ճկուն։ Գլխավոր էջից բացենք գնումների ենթահամակարգը։ Այժմ հնարավոր է ընթացիկ էջից արագ անցում կատարել այլ ենթահամակարգի։ Սեղմենք վերևում տեղադրված անվանումների վրա, օրինակ վաճառքներ, և կհայտնվենք վաճառքներ ենթահամակարգում։ Հաջորդ փոփոխությունը վերաբերում է տվյալների հետ աշխատանքին։ Բացենք գործընկերներ տեղեկատուն։ Տվյալներ ներդիրի խմբավորել խմբում ավելացել է նոր գործիք՝ խմբավորել լսությունների։ Այս գործիքը հեշտացնում է խմբավորում կատարելը։ Ենթադրենք անհրաժեշտ է ստանալ յուրաքանչյուր խմբի գործընկերների քանակը։ Բացված պատուհանի ձախ մասից խումբը մկնիկով տեղափոխենք աջ տիրույթ։ Խմբի անվանումը տեսնելու համար քաշենք նաև անվանում սյունը։ Եվ վերջում միացնենք բերել քանակները դրոշակը։ Սեղմենք կատարել։ Ստացանք, թե որ խմբում քանի գործընկեր ունենք։ Տվյալների հետ աշխատանքին վերաբերող հաջորդ փոփոխությունը ամսաթիվ տիպի դաշտերի ֆիլտրման նոր եղանակն է։ Բացենք դրույթները։ Միացնենք ամսաթիվ տիպի սյուների ֆիլտրման ընդլայնված եղանակ դրոշակը։ Սեղմենք կատարել։ Վերադառնանք գլխավոր էջ և վաճառքների ենթահամակարգից բացենք վաճառքների վերլուծություն հաշվետվությունը։ Ժամանակահատվածը ընտրենք տարվա սկզբից և սեղմենք կատարել։ Ամսաթիվ սյան ֆիլտրման ոճը այժմ նման է Microsoft Excel-ի ֆիլտրին։ Այն ծառատիպ է՝ տարի ամիս խմբավորումներով։ Մեկ դրոշակով կարող ենք ֆիլտրել, օրինակ, ամբողջ ամիսը։ Փակենք հաշվետվությունը։ Հաշվետվությունները կանչելիս այժմ հնարավոր է ընտրել, թե ինչ լրացուցիչ սյուներ ցուցադրվեն։ Բացենք գործընկերների մնացորդներ հաշվետվությունը։ Ամսաթիվը թողնենք ընթացիկ օրը։ Ընդհանուր ներդիրի կողքին ավելացել է սյուներ ներդիրը, որտեղ կարող ենք նախապես ձևավորել հաշվետվության տեսքը։ Սյուներ ավելացնելու համար հասանելի մասից ընտրում ենք սյան անվանումը, օրինակ հեռախոսահամար, և սեղմում ենք ավելացնել։ Ավելացնենք նաև գործընկերոջ գործունեության հասցեն։ Ցուցադրվող հատվածում կարող ենք նշել այն սյուները, որոնք չենք ցանկանում տեսնել։ Օրինակ, նշենք պայմանագիր և սեղմենք հեռացնել։ Հնարավոր է փոխել նաև սյուների դասավորվածությունը՝ վերև, ներքև կոճակներով։ Հեռախոսահամարը ցուցադրենք գործընկերոջ անվանումից հետո։ Սյուներում կատարված փոփոխությունները կարելի է հիշել որպես կոճակի միջոցով և օգտագործել հաջորդ անգամ՝ բեռնելով հիշված տեսքը։ Սեղմենք կատարել։ Ստացանք հաշվետվությունը մեր նախընտրած տեսքով։ HCRF Tour 7 համակարգում հիմնական տեղեկատուների համար ավելացել է հնարավորություն տեղեկատուի ժապավենից կամ կոնտեքստային ցանկից արագ կանչել դրան վերաբերող փաստաթղթերը։ Վերադառնանք գլխավոր էջ և բացենք գործընկերներ տեղեկատուն։ Կանգնենք գործընկերոջ տողի վրա և աջ կլիկից սեղմենք փաստաթղթեր։ Նշենք ժամանակահատվածը և սեղմենք կատարել։ Բացվող պատուհանում կտեսնենք տվյալ գործընկերոջ բոլոր փաստաթղթերը ընտրված ժամանակահատվածի համար։ Վերադառնանք գործընկերներ տեղեկատու։ Այս գործողությունը հնարավոր է կատարել նաև տեղեկատուի ժապավենից։ Խմբագրենք գործընկերոջ քարտը և այլ ներդիրից սեղմենք փաստաթղթեր։ Գործընկերոջ ժապավենում ավելացել է նաև կցված բաժինը։ Այստեղից կարելի է գործընկերոջ քարտին գցել ֆայլեր, պայմանագրեր, ակտեր և այլ փաստաթղթեր, ինչպես նաև նկարագրել հղումներ, օրինակ հղում մասում մուտքագրել գործընկերոջ կազմակերպության պաշտոնական կայքը։ Հետագայում անմիջապես քարտից կարելի է դիտել հղումների և ֆայլերի տեղեկությունը։ Փակենք քարտը։ Հաջորդ փոփոխությունը փաստաթղթերի անվանացուցակի հետ աշխատանքի նոր ապրանքների խմբային ավելացման գործիքն է, ինչն արագացնում է մուտքագրման աշխատանքը։ Վերադառնանք գլխավոր էջ և գնումներ բաժնից բացենք պահեստի մուտքյորձր փաստաթուղթը։ Ենթադրենք խանութ է բերվել աուդիո և վիդեոտեխնիկայի ապրանքներ, որոնք անհրաժեշտ է մուտքագրել կենտրոնական պահեստ։ Անցնենք անվանացուցակ էջ և սեղմենք խմբային ավելացում կոճակը։
Ձախ մասում նշված է 100 կոդով խումբը, աուդիո և վիդիո տեխնիկա։ Աջ մասում ցուցադրվում են այդ խմբի ապրանքները։ Նշենք այն ապրանքները, որոնք ցանկանում ենք մուտքագրել պահես։ Սեղմենք կատարել։ Բոլոր ապրանքները միանգամից ավելացան։ Կարող ենք լրացնել քանակներն ու գները և գրանցել մուտքը։ Ինտերֆեյսային լավացումներն այսքանն էին։ Շնորհակալություն ուշադրության համար։